Park hor e vor tvo e fo cuin sârpo. Aișem e miști e vavitian sa vitenit amen. Zartutiak sa mene chiani hangestene cno. Soșnoriat mez marta serg nastvați mi hitarutiun e vis popanas. Te carutian merum. E vechea căs mi aban hoche vor iercovi. Parabanutiun e vipati vamena surpan vantiar în mereu e fricin Isusi Hristosi. Ahi ev doutiam kacuk haots arachin ora, ev goatsarukes nmanay gisherayin jamus, hais mikvas niravats ev artarutyan nora, vor entriatsos mez vogormutyam hyrov ev shnoryats mez berelis nmanutyun yerknayin hreshtakatsni parabanichas, tyarn astso amenetsun ev mez linil, ev menk aysu etev srpelov zantsinas meri khghtya ev ichar gortsots, hambartsukes zeres meri srputyun arants barkutyan ev yerkmutyan Հավատով խնդրեցուք ին մանես քավություն եւ ըստաղություն անցանաց մերոց, խոստովան լինելովս գաղտնի սրտից մերոց ածկագիտին Աստուծո, որպեսզի ընդունելովս պահատանս մեր աղոթյուք եւ բարեխոսությամբ ամենայն սրբոց, շնորհեցեմ մեզ մարդասերն Աստված կյալ առաքինությամբ եւ անարատ վարուկս կամաց նորը այս աշխարհիս, եւ արժանավոր լինելով հավիտենական եւ երկնային խորանացն զոր խոստացավ սիրելիացիրո ճշմարիտ Աստված Հիսուս Քրիստոս, Տեր մեր կեցո եւ ողորմյա։ Կեցո Տեր, սմնացված գիշերիս խաղաղությամբ անցուցանել հավատով իդյառն է խնդրեցուք։ Շնորհիա Տեր, սրեշտակ խաղաղությամբ ապանանձանց մերոց իդյառն է խնդրեցուք։ Շնորհիա Տեր, ըստ խաղաղություն եւ ըստ ողորմություն անցանաց մերոց իդյառն է խնդրեցուք։ Շնորհիա Տեր, ըստ սրփոխաչին մեծ եւ կարող զորություն հոգնություն անձանց մերոց իդյառն է խնդրեցուք։ Շնորհիա Տեր, եւ եւս միաբան վասն ճշմարիտ եւ սուրբ հավատույց մերոս Տեր աղաջեցուք։ Տեր ողորմյա, զանցինս մեր եւս միմյանս տիառն Աստծո ամենակալին հանձնարացուք։ Քեզ տիառն հանձն եղիցուք։ Ողորմյաց մեզ Տեր Աստված մեր սվեցի ողորմությանքում, ասացուք ամենեքյան միաբանությամբ։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Այես ըսպասում ողորմությանքում մտիցի տուն քո երկիր բագիցի տաճար սուր քո երկյուղիվ քո Տեր առաջնորդյա ինձ արդարությանքում վասն թշնամյաց իմոց և ուղիղ առաջի մշանապարս քո դունիս իշխանություն Սրտի խորքերից խոսք Աստծո հետ։ Մատյանն այս ողբերի, որ քանունով սկսեցի բարձյալ, թող քեսատու դեղ ու դարման լինի, և բժշկի քո արածների հոգու և մարմնի ցավերը բոլոր, սկսած այսիմ իր ավարտին հասցրու դու, և թող քո հոգին խառնվի սրան, մեծի նորոգող շունչը թող միանա ինձ շնորհացդ այս բանաստեղծությանը, Քանզի դու ես լոգ տալի զորություն վհատ սրտերին եւ ընդունում փառք բոլորից ամեն։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Շնորհիր եւ ինձ, ինչպես 500 դենար պարտքը խոսքի դատակնիքով վճռեցիր ներել պորնկին ընդունելիս, Աստված բարության եւ Տեր երանության, որ հաճախ պարգևելով ավելի ես փառավորվում, շատը մատուցելով նույնչափ էլ սիրվում, առավել ողորմելով կրկնակի բարգավաճում, այսքան բարիքներով իրավամբ գովվում, ամեն ինչի Տեր լինելով մեզ հավասար քեզ ցույց տալիս, ամբողջն ունենալով մեր ունեցածի հետ չափվում, անճարելի պարգևների դիմաց մեր ունեցածով վճարվում, երկրավորի փոխարեն անվախճան արժանի համարում, մեծ համարելով մերը վեհորեն գովաբանվում, սակայն ընդունելիս դույզն ինչ, փառավորվելով մեծամտաբար չես նեղվում,
նույն գթություն նարա եւ իմ հանդեպ, որ անհամար գործեր ունեմ դատապարտելի, որպեսզի քո պարգևների երախտիքների նկարագրության մեջ սիրելը նույն չափով արձանագրվի, եւ քեզ փառք ամեն ինչում, ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ։ Իսկ դու բազմապարգև, բարերար, անոխակալ եւ ամենափրկիչ, ոչ միայն չհիշեցիր մեղքերն այդ չարագործի, այլև ոչ իսկ խոսքով հանդիմանեցիր, չոտնարեցիր ընկածին, այլ կարեկցաբար մոտենալով նրան, ծայրագույն խնամք ցուցաբերեցիր։ Քահանայապես, ըստ Ահարոնյան տկար օրենքի, որ զորավոր է մահ գործելու մեջ, դատապարտիչ անեստներով եւ բռնալիր քարաձգությամբ, դու չփութացիր վիրավորվածին խորտակելու, եւ ոչ էլ ինչպես հեֆտական առաջնորդ այն թերապաշտոն, որը երկուսի միջև իբրև բաժանող անջրպետ, հանի լրումներ եւ սկիզբ նորի, եւ որ հոգեզուրկ ապաշխարության հրավիրակ հանդիսացավ, վիրավորյալի տագնապը տեսար, որ չլինի թե արմատակտուր տապարի օրինակով, քո մեջ չարատանչ մահվան պաշտոնը նկատելով, սատակի գալիք փորձություններին դեռևս չենթարկված, այլ պահպանանուն ասորեստանցի հեթանոստերին, որոնք ստացան իրենց օրենք հրյաներից, որ պահեցին միշտ, մինչդեռ նրանք մոռացան, կցորցվելով մեր բնությամբ խառնված մարմնիդ վերարկուով, օտար ազգերին էլ ազատության ավետիս համբավեցիր, եւ աստվածային քո ներգործությամբ անապական ձեռք երկարելով, մահացու կերպով մեղանչած մարդուն կանգնեցրիր դարձյալ իր սերումներով, տխրաբեկ սիրտը ուրախացրիր եւ հատյալին հուսադրեցիր, եւ թշվառին զվարթացրիր դարձյալ, ավազանի կենարար օծմամբ եւ բաժակով լույսի լցրիր, նորոգեցիր հացով քո երտնային արարչական մարդնով, երջանիկների եւ ընտիրների վերակացությամբ խնամարկեցիր ու փայփայեցիր ու դարմանեցիր, եւ հանդարտընթաց գրաստի խնամքին հանձնելով նրան, ամփորձ պահեցիր, մինչև հանեցիր հարկը լուսեղեն, առաջին եւ երկրորդ կենթանատու կտակարանների միջնորդությամբ խնամք տարար դու մարդասիրաբար, եւ ինչպես երբեմն Մովսեսի օրով թևատարած արծվի պես ընդունեցիր եւ բարի երկրի խաղաղ հանգստին առաջնորդեցիր, հրամայելով վարդապետներին խոսքի կերակրով սնել նրան, եւ արդ դու, որ ողջ առավելագույն լույսդ բարության ամեն բանի մեջ բովանդակապես հրաշագործեցիր, ցրողի գանձը սեպականելով քո ստացվածքը վերադարձրիր քեզ, ինձ էլ ապրեցրու մեղքերի պարգևն իմաքրելով, ով դու, որ պարգևում ես ձրի եւ համպատրաստից, շնորհիր եւ ինձ քավություն ու բժշկություն, բարեգութ, զորեղ, անքնին, անեղս, ահավոր, օրնյալ միշտ, հավիտյանս, հավիտենից, ամեն։ Եկեք մենք Հիսուս Քրիստոս երիտասարդ ձեզ ընդամենը սիրելով ամեն։